Բարև բոլորին։ Լուսինը ձկներում կլինի ապրիլի 17-ից մինչև 19-ը։ Լուսինը ձկներ նշանում դա Նեպտունի տունն է, արվեստի, գաղտնիքների և միստիկայի տունը։ Լուսնի ամենաառեղծվածային դիրքում դուք կլինեք շատ զգայուն և քնքուշ։ Այս օրերին ավելի հեշտ են մարդիկ համակրում միմյանց, քանի որ գերիշխում են ենթագիտակցությունը և էմոցիաները։ Շատ կրեատիվ օրեր են լինելու, որոնք բարենպաստ են սիրո, շփման և հանգստի համար։ Նաև հարմար է մեդիտացիաների և միայնակ մնալու համար։ Այս օրերին որքան էլ որ ինտուիցիան սուր լինի, շատ հեշտ է ենթարկվել ուրիշի ազդեցությանը։ Աղաններից զգույշ եղեք, գայթակղելու վտանգը շատ մեծ է։ Նաև ուշադիր եղեք ալկոհոլին և թմրամիջոցներին, քանի որ կախվածության վտանգը կրկին շատ մեծ է։ Օրգանիզմը շատ զգայուն է դառնում դեղամիջոցների, ինչպես նաև ալկոհոլի նկատմամբ, նաև թունավորման վտանգ կարող է լինել։ Սա լավագույն ժամանակն է արվեստագետների, հոգեբանների, այն աշխատանքների, որոնք անմիջապես կապված են վերականգնողական կենտրոնների հետ, և նաև ովքեր հոգ են տանում հաշմանդամներին, իրենց համար լավագույն օրն է։ Նաև այս շրջանում շատ բարենպաստ է գեղեցկության սրահների համար, վարսահարդարների և նորաձևության ստուդիաների համար շատ գումար կաշխատեք։ Բարենպաստ չեն այն մարդկանց համար, ովքեր զբաղվում են հաշվարկներով և վերլուծություններով։ Բացառիկ ուշադրություն պետք է դարձնել փաստաթղթերի տեղեկատվության ոլորտի հետ։ Առնչվելիս կարող են սխալներ լինել և անճշտություններ։ Այս շրջանը նաև շատ լավ է գաղտնի գործակալների և քիմիկոսների համար։ Ֆինանս. Այս շրջանում կարող եք շատ գումարներ ծախսել, գեղեցիկ իրեր, զարդեր, կոսմետիկա գնելու համար։ Կանայք սովորականից ավելի կանացի են դառնում։ Այս օրերին ավելի հեշտ կընտրեք ամեն ինչ և գեղեցիկը։ Գնված իրերը գեղեցիկ և էլեգանտ կլինեն։ Եթե սիրահարվեք այս երկու օրվա ընթացքում, ապա դա կլինի շատ զգացմունքային, նուրբ, գեղեցիկ և անկեղծ։ Դուք ձեզ դրախտում կզգաք, քանի որ այս ժամանակը աստվածային սիրո ժամանակն է։ Թե ցանկանում եք պահպանել այդ սերը, ապա ձեզ հարկավոր է զգայունություն, անկեղծություն, պատասխանատվություն դիմացինի հանդեպ, սթափություն և իրատեսություն։ Միակ սխալ բանը կլինի այն, որ երբ ձեր սիրտը կոտրված է, սկսեք ալկոհոլ օգտագործել, դա կարող է կախվածություն առաջացնել։ Ինչպես են երեխաները իրենց դրսևորում։ Երեխաները կլինեն շատ զգայուն և խոցելի, նուրբ եղեք նրանց հետ։ Խրախուսեք նրանց ստեղծագործական ունակությունները, պարեք իրենց հետ։ Այս օրերին հարկավոր է երեխային ցույց տալ ձեր քնքշությունը, ձեր սերը։ Թողեք այսօր շոյեն կենդանիներին, իրեն տարեք այգի, կենդանաբանական այգի, երեկոյան հեքիաթ պատմեք, նաև այսօր կարող եք երես տալ, մի երկար նստեցնելով ձեր ծնկներին։ Ոչ մի դեպքում մի վիճեք երեխաների հետ այս երկու օրը։ Խոյերը, կույսերը և կշերտները պետք է նվազեցնեն հեղուկի քանակը և բացառել թունդ ըմպելիքները։ Ջրային պրոցեդուրաներ կարող են անել բոլոր նշանները բացի այդ եղջյուրներից։ Մաշկը մաքրելու համար կարող եք օգտագործել միայն փափուկ միջոցներ՝ գելեր, կոսմետիկ կաթ, վարսակի ալյուր կամ թարմ վարունգ։ Կարող եք նաև օգտագործել բուսական թուրմերից կոմպրեսներ կամ գոլորշու լոգանքներ, ինչպես նաև խոնավեցնող քսուկներ։ Որքան հնարավոր է օգտագործեք բնական միջոցներ։ Արդյունավետ կլինի բզուկների ոչ վարակիչ բնույթի բորբոքումների բուժումը։ Եթե տանն եք որևէ պրոցեդուրաներ անում, ապա հնարավորինս պահպանեք ստերիլությունը։ Արգելվում է ոտքերի վիրահատությունը, կոշտուկների և ներաճած եղունգների հեռացումը։ Իսկ վիրահատությունները բարեհաջող կանցնեն։ Այս ընթացքում նոր օծանելիքներ փորձեք չօգտագործել կամ դեմքին նոր նյութեր, քանի որ ալերգիկ ռեակցիաներ կարող է լինել։ Այս երկու օրը ձեզ կօգնի օլիվյան քարը, եթե ձեզ մոտ պահեք։ Ովքեր ունեն վարիկոզ երակների խնդիր կամ դուրս եկած երակներ, ապա այս ժամանակը շատ հարմար է բուժման համար։ Նաև շատ օգտակար են ոտքերի վարժությունները, ինչպես նաև մերսումը։ Միայն պարտադիր մկանները հանգստացնելուց հետո, թեկուզ լոգանքից հետո։ Եթե ձեր մաշկը զգայուն է, ապա նոր կոսմետիկ միջոցներ մի օգտագործեք և մի փորձեք։ Եթե վստահ չեք, որ մաշկի հետ կապված խնամքը կարող եք ինքնուրույն անել, ապա վստահեք միայն լավագույն մասնագետներին և իհարկե կխնդրեմ ուշադրություն դարձնել որ կենդանակերպին, ինչ եմ ասում, որպեսզի ճիշտ կատարեք։ Եվ իհարկե առողջությունը, ուշադրություն դարձրեք ոտքերին, մատներին և իհարկե տվյալ օրգաններին,
վիրահատություններ չի թույլատրվում, իսկ ընդհանրապես վիրահատություններ կարելի է նվազող լուսնի ժամանակ։